Վարած ես երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Այսօր օրվա երկրորդ կեսին հայկական լրատվատ աշտում, եթե չասեմ իրարանցում, համենայն դեպս մեծ հետաշկրություն եւ աշկրություն առաջացրեց Ֆրանսիայից ստացված տեղեկությունը։ Իսկ տեղեկությունն այն մասին էր, որ Ֆրանսիայի համանդրական խորհուրդը քննության է առնելու ցեղասպանության ժողովումը քրեականացնող օրինագիծը, որ բոլորովին վերջերս ընդունվեց սենատի կողմից։ Անհրաժեշտ 60 ստորագրությունների փոխարեն հավաքվել է 76 ստորագրություն, նրանց մեջ են եւ իշխող կուսակցության եւ ընդդիմադիր սոցիալիստական կուսակցության ներկայացուցիչներ։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Հոյդա Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանի հետ, բարի երեկո պարոն Ռուստամյան, եւ նաեւ ընթացքում փորձելու ենք ուղիղ կապ հաստատել Փարիզի հետ եւ խոսել Հոյդա Արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Մուրադ Փապազյանի հետ, ստանալ նրանց գնահատականը եւ տեղեկություններ, թե ինչ են նախատեսում, ինչ հետագա քայլեր են պատրաստվում անել։ Հիմա մինչև ուղիղ կապը հասկանանք, ինչ է տեղի ունեցել, այնինչ տեղի ունեցավ, խոսքը համանդրական խորհուրդ դիմելու մասին է, սա սպասելի ինչ-որ մի բան էր, թե ոչ, այսինքն ավելի շատ հավանական էր համարվում, որ Թուրքիան չուզելով սեղմած ատամներով կհամակերպվի տեղի ունեցածի հետ, թե կօգտագործի բոլոր հնարավոր եւ անհնար մեթոդները ընդհուպ մինչև համանդրական խորհուրդ դիմելը։ Ավելի շատ այդ վերջինն էր, բնական է, որ Թուրքիան հասկանում է, որ եթե այս օրենքը մտնում է ուժի մեջ, սա ինչպիսի հետևանքներ կարող է ունենալ նույն Ֆրանսիայում, բայց նաև ընդհանրապես միջազգային ճանաչման գործընթացի հետ կապված ցեղասպանության, եւ Թուրքիան ողջ իր ներուժը այստեղ ներդրել է, պետական հնարավոր բոլոր միջոցներն օգտագործել է, եւ դա չի էլ թաքցնում, որպեսզի կանխարգելի դրա հնարավոր գործի մեջ մտնելը, ուժ ստանալը։ Եվ սա իսկապես իրականացրել է բոլոր փուլերում եւ չի հաջողել, ազգային ժողով, սենատ, հիմա էլ կա հնարավորություն դիմել համանդրական դատարան, դա էլ է անելու, դա սպասելի էր եւ ենթադրելի էր, որ սա տեղի կունենա, որովհետեւ ի վերջո դեմ քվեարկողների քանակը սենատում բավարար էր, որպեսզի այս դիմումը կարողանան իրենք արձանագրել, որտեղ 60 ստորագրություն հավաքել, երբ որ 86 դեմ է եղել օրինակ այդ օրենքի նախագծին, արդեն ենթադրում էր, որ սա հնարավոր է ունենան այդքան ստորագրություն, եւ 78-ից ավել ստորագրություն հավաքել են, այսինքն սա կանխատեսելի է։ Դուք իմ հաջորդ հարցին արդեն պատասխանեցիք, պիտի հարցնեի, թե քաղաքականության մեջ սովորաբար ընդունված է, որ քայլերը հաշվարկում են, այն ժամանակ, երբ որ ազգային ժողովում էր, այն ժամանակ, երբ որ սենատում էր, եւ նույնիսկ երբ որ սենատում էր եւ առաջին այդ ելույթները հիմնականում դեմ էին հանդես գալիս, ես զգում էի, զանգեր էին գալիս հեռուստատեսություն անհանգստությամբ, մտահոգություններով, թե կարող է չանցնի եւ այլն, հասկանում էինք ներքուստ, որ այդ ելույթներով չէ, որ մարդկանց վերաբերմունքը, դիրքորոշումը պիտի փոխվի, դրանք ընդամենը ներկայացնում են, թե ինչու են կողմ քվեարկելու կամ ինչու են դեմ, բայց արդյունքում կա ձայների այն քանակը, որ օրինագիծը ընդունվի, բայց նաև մյուս կողմից ձայների այն քանակը, որ դեմ էր արտահայտվել, սա արդեն ենթադրել էր տալիս, որ եթե 80 քանի մարդ դեմ էր, ուրեմն 60 ստորագրություն հնարավոր է հավաքել, որ դիմել համանդրական։ Բնականաբար, այսինքն գիտեք, այսպիսի քվեարկությունները եւ քննարկումները, երբ որ տեղի ունենում, ասենք կոնկրետ օրը, դրանից առաջ է ամբողջ գործընթացը տեղի ունենում, մեր մոտ հստակ պատկերը գրեթե կար, թե ինչ հարաբերակցություն կարող է լինել ուրիշ մի քանի հոգու տեղաշարժվելու, որը բան չէ փոխում, պարզ էր, որ դա ընդունվելու է, բայց բնականաբար արդեն հստակ էր, որ Թուրքիան ինչպիսի ռեսուրս է ներդրել, ողջ իր պետական ռեսուրսը ներդրել, որպեսզի կարողանա սրա դեմն առնել։ Հիմա այս ներդրված ռեսուրսով այս պահին Թուրքիան, թուրքական լոբին թեկուս միջանկյալ ինչ-որ հաջողություն է արձանագրում, փաստենք, արձանագրենք։ Չեմ կարծում, սա հաջողություն է, սա երկարաձգում է նշանակում պրոցեսի, որտեվ ես վստահ եմ, որ այն ինչ որ իրենք հիմա փորձում են համանական դատարանի միջոցով ստանալ, այսինքն հարցը իրավական դաշտ տեղափոխել, դա իրականության մեջ ամենաանհարմար դաշտն է Թուրքիայի համար, որովհետև իրավական փաստարկները մեր կողմի շատ ավելի հզոր են, այսինքն օրինակ, եթե իրենք շեշտը դնում են նրա վրա, որ խոսքի ազատության սահմանափակման հետ գործ ունենք, որտեվ դրա վրա է հիմնական շեշտադրումը, որ նաև սահմանադրությունը այդպիսի ազատություն է արտոնել Ֆրանսիայում, եւ իրենք ասում են, որ սահմանադրական չի այս որոշումը, իրականության մեջ շատ ճիշտ է այսօր օրինակ
պարոն Սարկոզին դրան արձագանքել, ասելով, որ եթե այդպիսի որոշում օրինակի համար սահմանադրական դատարանը ընդունի, որ սա խոսքի ազատության սահմանափակում է, ապա մենք խնդրեմ ենք ունենալու նախորդ որոշման հետ կապված Հոլոկոստի հետ կապված այդպիսի որոշում արդեն կայացվել է եւ բնականաբար զուտ սկզբունքի առումով, այսինքն մերժել հանցանքի փաստը քրեականացնելու խնդիրը, որ քրեականացումը հանցանքը կատարված փաստի հետ կապված քրեականացումը, որ մերժվում է, դա եթե դիտվում է խոսքի ազատության սահմանափակում, երկու հիմնական արգումենտ կա, փաստար կա, որ այստեղ կարող է բերվել։ Մեկը նախադեպը, որը Հոլոկոստն է, մյուսը Եվրոմիության շրջանակային որոշումը։ Եվրոմիությունը շրջանակային որոշում ունի, որով շատ հստակ ասում է, օրինակ քսենոֆոբիայի, ռասիզմի փաստերը, որոնք արձանագրված են, դրանց մերժումը, ժխտումը քրեաուրեն հետապնդելի է։ Այսինքն, եթե մի դեպքում կարելի է քրեաուրեն հետապնդել հանցանքը կատարված փաստը, որ իրականություն է, դրա հետ կապված ժխտումները քրեաուրեն հետապնդել, ինչու՞ մյուս դեպքում չպետք է տեղի ունենա։ Այսինքն, իրավական առումով, զուտ իրավական առումով, իրավագիտական ամենա այսպես նրբորեն, եթե հարցին մոտենանք այդ առումով, որը խնդիր այստեղ չկա։ Շատ լավ, հիմա դուք բացատրեցիք, որ իրավական առումը որևէ խնդիր չկա, իրավական տաշտում մեր դիրքերը շատ ավելի ուժեղ են, քան Թուրքիայի դիրքերը, հա, բայց ես վստահ չեմ, դուք վստահ եք, որ սահմանադրական խորհրդի որոշումը կլինի միայն եւ միայն իրավական տաշտում եւ այդ որոշման այդ վճիռի վրա ազդեցություն չեն ունենա քաղաքական դերթապատճառները։ Այստեղ իսկապես կարելի է այդպիսի ինչ-որ մտավախություն ունենալ, որովհետև միշտ չի, որ դատարանները զուտ իրավական որոշում են կայացնում։ Դժբախտաբար կա այդպիսի միջազգային պրակտիկայում դեպքեր։ Ես հուսով եմ, որ Ֆրանսիան այդ երկիրը չի, որտեղ որ այն ատյանը, որը կոչված է իրավական որոշում ներկայացնելու, կարող է դա մի պահ մոռանալ եւ փորձի քաղաքական ինչ-որ ենթատեքստերով առաջնորդվել, եւ սա կլինի անհարիր նույն այդ ատյանի կոչմանը համապատասխան վճիռ կայացնելու նպատակին, նույն սահմանադրության պահանջներին։ Եթե այս սահմանադրական դատարանը կոչված է սահմանադրությանը հարիր որոշում կայացնել, ինքը այդ սահմանադրությամբ կոչված է իրավական զուտ փաստերը նկատի ունենալով իրավական որոշում կայացնել։ Բայց դա այդ մեկնաբանության խնդիր է, ասենք դուք գիտեք, ես գիտեմ, թուրքերի աշխատաձևը գիտեմ։ Իհարկե, իրանք ամեն ինչ կանեն եւ անում են, որպեսզի կաշառքով, զանազան միջոցներով իրենց ուզածը ստանան։ Դա փաստ է։ Հիմա իրենք դա իհարկե չեն ընդունի, բայց մենք ունենք բազմաթիվ այդպիսի դրսևորումներ, թուրքական քաղաքականությունը դրա վրա է հենված։ Եվ ուրեմն իրենք հիմնական հույսը սա է, որ կարողանան նորից իրենց մեթոդներով ազդել քաղաքական կամ իրավական որոշումների վրա։ Այսինքն, եթե սենատի քննարկման ժամանակ մեր մոտ վստահության մեծ պաշար կար, շատ էինք վստահ, որ սենատում անցնելու է, որովհետև հաշվարկված էր, ամեն ինչ պարզ էր, հիմա սահմանադրական խորհրդում մենք այդ պատկերը չունենք, չգիտենք թե քանի հոգի եւ ով ինչ ազդեցությամբ, ինչ գործոնների սահմանադրական դատարանը մի քիչ ավելի սեղմ կազմ ունի, փոքր կազմ ունի, եւ այստեղ իսկապես շատ կարեւոր է, որ սահմանական դատարանի անդամը իր կոչմանը համապատասխան գործի։ Ես չեմ ուզում որևէ մեկին կասկածել, բայց ես վստահ եմ Թուրքիայի աշխատավորջի վրա, իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի ազդեն սահմանական դատարանի ամեն անդամի վրա, սա հստակ է։ Մենք պետք է կարողանանք սրա դեմ առնել։ Մենք ասելով ումի նկատի ունենք։ Նախ նկատի ունեմ իհարկե հայկական լոբին, համայնքը, որ այնտեղ աշխատում է։ Հայկական լոբին անում է։ Հայկական լոբին անում է, ես գիտեմ, որ անում է։ Եթե հայկական լոբին չլիներ, ես ամենը չէր լինի, հաստատ։ Հայկական համայնքն է սա արել, և բոլորը սա պտի հստակ իմանան, սա մի օրվա գործ չի, սա երկարատև պայքարի արդյունք է, և այդ նույն տղաները, որ այսօր այդ դաշտում պայքար են տանում, իրենք գիտեն, որ իրենց համար մի նոր դաշտ է բացվել պայքարի, և դրան պատրաստ են, դրա մեջ հիմա մտած են եւ կատարելու են, ես վստահ եմ, որտեղ դրանք նվիրյալ մարդիկ են։ Սա մեկ, բայց նաեւ այստեղ խնդիրը Ֆրանսիայի պետության վարկի եւ հեղինակության հարցն է։ Եվ պատահական չեմ համարում այս առումով նաեւ նախագահ Սարկոզիի մոտեցումը, որ եթե ինքը այս գործընթացը
նախաձեռնեց իր պաշտոնավարության ժամանակ իրականացնել, հայտնի է, որ գիտեք, սոցիալիստ կուսակցությունը առաջադրել է Հոլանդի թեկնածությունը, որը շատ ավելի հստակ այս խնդիրների հետ կապված ունի իր մոտեցումները եւ ավելի հետևողական պայքարողն է եղել այս խնդրի հետ կապված։ Սա ուղղակի ազդելու է իհարկե նաեւ այս բանավեճերի մեջ իրենց մոտեցումները ճշտելու առումով, որտեւ այնտեղ նախագահական ընտրություններ են հիմա ընթացքի մեջ, մարտի մեջ հիմնական թեկնածուներն են առաջադրվելու, ապրիլին ընտրություններն են։ Այս ֆոնի վրա ես կարծում եմ շատ լուրջ փորձություն ունի անցնելու նաև Ֆրանսիայի իրավական քաղաքական համակարգը։ Դուք թուրքական լոբիին անդրադարձակ, հայկական լոբիին անդրադարձակ, Ֆրանսիայի պետությանը նախագահին անդրադարձակ, Հայաստանի մասին ոչ մի բան չասի, այսինքն ոչ մի հույս չունեք պաշտոնական Երևանի ցարտգորս նախարարության թեկուս մի մեկնաբանության։ Գիտեք, ես իհարկե հուսով եմ, որ այս խնդրով մեր պետական իմպիչմենտը եւ ընդհանուր առմամբ մեր մոտեցումները, որ մինչեւ հիմա իրականացվել է այս հարցով միասնական, այսօր եւս իրականացվի միասնական, որ Հայաստանը պետք է այս գործի կողմ հանդիսանա, պահանջատեր հանդիսանա, եւ սա նպաստում է հարցի լուծմանը, սա միանշանակ է։ Այսինքն մի բան է, միայն սփյուռքն է աշխատում այս դաշտում, մի բան է, որ Հայաստանը որպես պետություն սատարում է այս գործընթացը, եւ ոչ միայն սատարում է, այլ դառնում է կողմ, պահանջատեր այս խնդրի։ Այս առումով ես կարծում եմ, որ հիմա տեղն է, որ մոռանանք ամեն ինչ, հասկանանք, որ սա չպիտի մենք այս ճակատամարտը տանուլ տանք, սա շատ կարևոր է։ Մենք եթե այստեղ չհաջողեցինք, շատ լուրջ պրոբլեմներ կունենանք։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս օրենքը ուժի մեջ մտնի։ Այս օրենքը ուժի մեջ մտնելուց հետո մի լուրջ գործընթաց կսկսի ամբողջ աշխարհում, որովհետև նոր մակարդակով է դիտվելու հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման հարցը։ Այն ժամանակ, երբ Սենատը ընդունեց օրինագիծը, Հայաստանից հայտարարություններ եղան, հա, նաեւ արտգործ նախարար։ Հիմա կարծում եք արտգործ նախարարությունը ինչ որ մեկնաբանության հայտարարության կարիք ունի, թե առայժմ պիտի սпасել տեսնել ինչ կլինի։ Իհարկե ունի։ Եթե մենք հիմա հայտարարում ենք, որպես այդ ցեղասպանության խնդիրը միայն սփյուռքի հարց չի, սա պետք է մենք նախ հստակ մեր համար արձանագրենք, եւ եթե միայն սփյուռքի հարց չի, նախ եւ առաջ Հայաստանի հարց է, Հայաստանը կարող է այստեղ շատ հստակ բարձրաձայն իր մոտեցումները արտահայտել, հրապարակել, սրա ամենահարմար առիթն է։ Հիմա գիտեք, երբ որ հաջողություն է լինում, սկսում են դափնները կիսել, չէ՞։ Շատ եմ լսել այս ընթացքում, մենք հաջողեցինք, էս արեցինք, են արեցինք։ Լավ, դուք հաջողեցիք, եթե հաջողել եք, աշխատանքը շարունակվում է, պայքարը շարունակվում է, հիմա էլ արեք, անհրաժեշտ է։ Հայտարարությունները, հիշում եմ, հայտարարություններ եղան, մենք հաջողեցինք, եւ նաեւ տեսեք, որ արձանագրությունները ոչ միայն չխոչընդոտեցին, այլեւ այդ պայմաններում Ֆրանսիայի սենատը ընդունեց եւ այլն։ Ոչ, ճիշտ հակառակը, հիմա այս գործընթացը, որ տեղի ունեն, մեսքան մարդ, որ ստորագրել են սահմանական դատարան դիմելու համար, եթե իրենց հարցնեք, հիմնական պատճառը այս են դերում, որ կա արձանագրություններ, որի հիման վրա Հայաստանը եւ Թուրքիան սկսել են բարի դրացիական հարաբերություններ հաստատելու հաշտեցման գործընթաց, մենք սրանով խափանում ենք սա։ Իրենց այդ բոլորին 77 պատգամավոր ռեստորագրում, եթե ասում են, շատ է դրամաբանական է, ախր մի կողմից, եթե ֆրանսիացի այդ սենատորները, ովքեր դիմում են սահմանադրական խորհուրդ, կարող են չէ հիմնավորված ասել, որ Ֆրանսիան քրեականացնում է Հայաստանի հայերի ցեղասպանությունը այն պարագայում, երբ որ Հայաստանի խորհրդարանում են գտնվում արձանագրություններ, որի մեջ նշվում է պատմական հարցերը հանձնաժողովում, թե ենթահանձնաժողովում քննարկելու մասին։ Հիմա սրա տեղը չի իսկապես այս մասին խոսելու, որտեղ ես չեմ ուզում ինչ որ ստվեր գցեմ այն պայքարի վրա, որ հիմա Ֆրանսիայում է ընթանում, բայց եթե հարցը տվել եք, ասեմ, միայն դա չի հարցը։ Մենք օրինակ հենց այսօր օրակարգում ունենք ինքներս մեր կողմից շխտողականությունը դատապարտող նախագիծ, դաշնակցությունն է ներկայացրել։ Այդ նախագիծը հազիվ կարողացել ենք մցնել օրակարգ։ Այսինքն, եթե դու ուրիշներից պահանջում ես շխտողականությունը քրեականացնելու կամ չսպանջում, ողջունում ես ընդամենը։ Ողջունում ես, չէ՞։ Ուրեմն դու ինքդ բարի եղիր, գոնե քո երկրում դա անես, չէ՞։ Դա մեր նախաձեռնությունն է, այսօր օրակարգում դրված է, մինչև հիմա դա չի քննարկվել։ Հազիվ կարողացել ենք մցնել օրակարգ մեծ դժվարությամբ։ Թող հիմա քննարկեն, ընդունեն։ Մեծ լից կտա սա ասելու համար, որ քանի որ մենք սա ձեզնից պահանջում ենք,
իմացեք, որ մենք էլ ենք դարը, մենք էլ ենք այդ նույն տրամաբանության մեջ եւ չթողենք Ֆրանսիային այս պայքարի մեջ օրինակ համար, կամ Ֆրանսահայության այս պայքարի մեջ մենակ։ Չի կարելի այսպես երկակի ստանդարտներով առաջնորդվել։ Իսկ դեպքերի նման զարգացման մեջ ինչ ազդեցություն ունեցավ կամ ազդեցություն ունեցավ Միացյալ Նահանգների պետքարտուղարի հայտարարությունը։ Ինչի՞, բնականաբար ազդեցություն կունենա։ Այս են բոլոր հայտարարությունները, որոնք ես ընթացքում տեղի ունենում, սրանք նույն Թուրքիայի լոբինգի արդյունքն են։ Մեր պրոբլեմները Ամերիկայում հայտնի են։ Հարցը հասնում է մինչև վերջի վճռահատումը եւ անընդհատ դժվարություններ են ունենում դա իրանապատակին հասնելու, չէ՞։ Քրեականացնելու ընդեղ ճանաչելու, որովհետեւ ընդեղ գործադիր իշխանությունը, գոս դեպարտամենտը դեմ է դրան եւ անընդհատ արտահայտում է ընտեսակետը, որը ուզում է լսել Թուրքիան։ Հիմա սրա հետ կապված իհարկե սա խնդիր է, որ պետք է նաեւ մեր Ամերիկայի Միացյալ Նահանգների հայդատի հանձնախմբերը դրա վրա աշխատեն եւ աշխատում են։ Եվ բնականաբար Տիկին Քլինտոնի հայտարարությունը պետք է շատ լուրջ հակազդեցություն առաջացնի մեր շրջանակներում, այդ թվում նաև Հայաստանում ճիշտ կլիներ դրան արձագանքեին, այ հավասարը հավասարի հետ խոսելու դրամաբանությունը այստեղ է, որ պետք է մեր արտգործնախարարությունը դրան արձագանքեր, չարձագանքել է, տեսեք, բերում է այսպիսի հետևանքների։ Այսինքն, գիտեք, երբ որ հաղթանակ է լինում, բոլորն ասում են, «Էս մերն է»։ Երբ որ ինչ որ դժվարություններ են լինում այս պրոցեսում, մոռանալու են այս ամեն ինչ, ասելու են, տեսեք, դաշնակցությունը չհաջողեց։ Ոչ մեկը չի հիմա հիշում, որ այս ամեն ինչի պայքարի սկզբում եղել է դաշնակցությունը, չէ՞։ Երբ որ հաջողություն էր, ամեն ինչ վերագրում էին իրանց, արձանագրությունները բերեցին սրան, վերագրում են իրանց, Աստված ոչանի, եթե ձախողենք, վերագրելու են դաշնակցությանը։ Ասելու են, «Էս ինչ պրոցես սկսեցիք, լավ էր, էս չանեի»։ Բայց այդ ջանքերի միասնականության գործում Թուրքիան մեծ աշխատանք է անում, էլի գնահատելի իրենց համար, եւ Ֆրանսիայում էս լոբինգը մինչեւ վերջին պահը, մինչեւ վերջին հնարավորությունը, եւ Միացյալ Նահանգներից, եւ ռուս թուրքական հայտարարությունը բոլորը վերջերս ոչ ինչ չէ։ Միայն դա չի, ես ասում եմ, Եվրոխորհրդում էի, նոր Ստրասբուրգում 58 ստորագրությամբ արդեն հայտարարություն էին տարածել թուրքերը, որ այս ամենը հակասում է ընդհանրապես մարդու իրավունքների հիմնարար սկզբունքներին, խոսքի ազատությանը եւ նաեւ Ֆրանսիայի սահմանադրությանը եւ այլն։ Ես մի պահանջատեմ, արդեն մեր կապի մեջ է Փարիզը, հետո Եվրախորհրդով շարունակենք։ Հիմա մենք կապ ենք հաստատել Փարիզ, մեզ հետ զրուցելու է Մուրադ Փապազյանը, նա ՀՅԴ Արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ է, բարի երեկո։ Նախ, գիտեմ, որ դուք ինչքան ջանք եք ներդրել այս ամբողջ պատմության ընթացքում, մասնակցել եք այդ ամբողջ աշխատանքներին, նիստին եւ այլն եւ այլն, այդ մասին մեր հեռուստատեսի տողներն էլ գիտեն, շատ չծանրանանք։ Հիմա ինչ զգացողություն, ինչ գնահատական կտաք այս ամեն ինչին։ Նախ, ուզեմ ասել, որ կտաբացին սենատորներու եւ երեսփոխաներու այդ կայլը, որ արվեցավ, որովհետև գտնանք համաձայն լալ, որ գտնանք համաձայն չլալ ներողություն այս նախագծի հետ, բայց այնքան հեռու չես տալ, այսինքն ազգային ժողովը 22 դեկտեմբերին եւ ուրեմն սենատը 23 հունվարին մեծ համաձայնությամբ երկու սենյակները ուրեմն կվերգեցին այդ օրենքի նախագիծը եւ ժողովրդավարական, այսինքն ցայնը Ֆրանսիայի հայտարարվեցավ։ Հետո որ խոմպակ սենատորներ եւ երեսփոխաններ որոշեն, այսինքն դանել դեպի սահմանադրական դատարան, բնական երևույթ մտ չէ, եւ պետք է ասել, որ այնքան բնական երևույթ մտ չէ, որովհետեւ Թուրքիան երևն է, Էրդողանը երևն է, Թուրքիոց հիվանդությունը երևն է, իրենք դասագերբեցին, իրենք ուժգին այդ գազսենատոր ներուն եւ գազը երեսփոխաններուն, որ այս ծայրայեղ կայլը արդնեն։ Ուրեմն պետք է իմանալ այսօր Ֆրանսիայի մեջ իրենց ուժը կցուցացնեն այս թուրքական դիվանագիտությունը, թուրքական դարավարությունը, Էրդողանը ուղղակի ուրեմն դադաբարդելով Ֆրանսիայի որոշումը եւ անպաստանելով Ֆրանսան նաեւ։ Մենք այս երևույթի աշխև ենք, եւ այս երևույթի աշխևը լալով մենք հավաքեցինք մեծամասնություն մասնակցող մեջ, մեծամասնություն մեջ, եւ հիմա պետք է ճտա
ուրեմն սահմանադրական դատարանի արձակ։ Մենք Երևություն, հիմա ձեր հաջորդ քայլերը որոնք են լինելու, ինչ եք նախաձեռնելու հիմա այս իրավիճակում, արդեն նոր իրավիճակում։ Ուրեմն մեկ շաբաթվա մեջ պետք է որ սահմանադրական դատարանը ստանա, ուրեմն զանազան տեքստերը, ուրեմն մեր հագարագործներու տեքստերը եւ մեր բաժարապանությունը նաեւ։ Հետո ունի մեկ ամիս իր որոշումը դալու։ Այդ Մենք գասկած չունենք, որ այս օրենքը սահմանադրական բնույթ ունի, այսինքն որևէ խնդրեմ չի գա, բայց այդ վախը որ ունենք այն է, որ սահմանադրական դատարանը ուրեմն դա քաղաքական վճիր եւ ոչ թե իրավական վճիր, եւ գիտենք, որ այս գարույցի մեջ կան նաեւ անձեր, մեկ անձ, որ Աստեն իս մեծամասնությունը այս տեքստի թեմա, այս օրենքի թեմա, ոչ թե իրավական կետնի վրա, այլ քաղաքական կետնի վրա։ Ուրեմն մեր աշխանանքը մինչև մեգամիս այն է, որ մենք բացատրենք հանրային գարժիքի, որ չունենք իրավական խնդիր այս օրենքի հետ, եւ նույնադեն պետք է որ համոզենք այդ 11 տարախազները։ Եվ դժվար է, որովհետև հետո իրենց վճռեն, հետո ուրիշ քայլ չեն կարողանալ, եթե բացատրական է։ Լավ, իսկ այդ մեկ ամսվա ժամկետը անփոփոխ է, թե եթե կառավարությունը դիմի եւ պարտադրի, ապա համանդրական խորհուրդը կարող է ավելի կարճ ժամկետներում ոչ վճիր կայացնել։ Կառավարությունը այլ խոսք չունի, եւ մենք չենք հասկանալ ինչու բարոն Սարկոզին, Ֆրանսիայի նախագահը առաջ չստորագրեց, մենք գոչ ուղեցինք իրեն, որ ժամանակ չգործունցնե, առաջ ստորագրեց, մենք ասացինք իրեն, որ երկու շաբթի ամենայն ուշը պետք է ստորագրել, որովհետև լուրջ կայլեր գազնվին։ Բայց ստորագրելու պարագայում էլ էլի համանդրական խորհուրդ հնարավոր էր, չէ՞ դիմել, եթե նույնի ստորագրված էր։ Այդ եթե ստորագրված էր, այլ չէին գնար խրգել համանդրական խորհուրդի արչեպ, ալ կարելի չէր, երբ որ նախական դստորակրե, նախագիծը օրենք դառնա, եւ ալ մեկը բանը չի գտնարնելը։ Հա, բայց Հոլոկոստի պարագայում էլի հնարավոր է, չէ՞, որ սրանից հետո դիմեն, ստորագրված է։ Լավ, ինչ որ է, տեսնենք ինչ զարգացում կլինի։ Շնորհակալություն հայտնեմ ձեզ մեկնաբանությունների համար, ասեմ, որ Փարիզից մեզ հետ զրուցում էր Հոյդա Արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Մուրադ Փապազյանը, մենք Եվրախորհրդի արձագանքների մասին էինք խոսում։ Գիտեք, նախ ես ուզում եմ շարունակել, Մուրադը շատ ճիշտ նշեց, որ ամբողջ խնդիրը այստեղ է, որ համանդրական դատարանը կայացնի իրավական վճիր, ոչ թե քաղաքական։ Սա մեկ, երկրորդը այն էր, որ Սարկոզին կարող էր ավելի շուտ ստորագրել, իսկապես կարող էր, պարտադիր չի, որ սպասի մինչև 15-րդ օրը լրանա, եւ եթե նա ստորագրեր, արդեն դա օրենք կդառնար, եւ այլևս դա բողոքարկելը հնարավոր չէր։ Հիմա ամբողջ խնդիրը այն է, որ այս ընթացքում իսկապես պարզեր, որ շատ լուրջ գործընթացներ են տեղի ունենում, եւ այն ինչ որ տեղի ունենում է սուր այս խնդրի շուրջ կապված, մենք պետք է դրանից շատ լուրջ եզրակացությունների գանք, դասեր քաղենք, ինչպես է պետք ճիշտ մեր դատը պաշտպանել միջազգային ատյաններում, եւ հապաղել չի կարելի, չի կարելի կարավորական կեցվածք ընդունել, չի կարելի այսպես երկիմաստ ինչ որ հայտարարություններով փորձել խնդրի հետ կապված արձագանքներ տալ Հայաստանից, որը Հայաստանից սպասվում է շատ հստակ արձագանք, շատ հստակ սիգնալներ, որպեսզի դա ազդի նաև միջազգային հարթության վրա հարցերի լուծմանը ճիշտ ուղղություն տալու առումով։ Հիմա Եվրոխորհրդում նույնը շատ արագ, որտեղ սպառվել է արդեն ժամանակը, Եվրոխորհրդից էլ ասեք ու ավարտենք։ Եվրոխորհրդում այդ վիճակներ, նույն վիճակներ, նախ 23-ին նույն հարցի հետ կապված թուրքերը փորձեցին մտնոլորտ ստեղծել, որ սենատի որոշումը հակասահմանադրական է, որ սա խախտում է հիմնարար սկզբունքներից մեկը, ազատությունը խոսքի,
Եվ մենք արձագանքեցինք, ես եմ ելույթ ունեցել Դավիթ Հարությունյանը, ելույթ ունեցել եւ մեր հարցումների եւ հակազդեցությունների մեջ շատ հստակ դրեցինք, որ սա որևէ բարոյական ոչ իրավական խնդիր չի առաջացնում, ինչպես փորձում են թուրքերը ներկայացնել։ Նախ թուրքերը չի, որ որևէ մեկին այստեղ պետք կարող են իրավունք ունեն բարոյականության եւ օրինականության դասեր տալ։ Եվ ես Թալյատ Փաշայի օրինակը նշեցի, որ ձեր մերժողականությունը հասցրել է նրան, որ Թալյատ Փաշայի անունով այսօր Անկարայում դուք Պողոտա եք գլխավոր կոչում, Ստամբուլում դպրոց եք կոչել, եւ Հիտլերի տված մասունքները 1943 թվականին տեղափոխել եք Ստամբուլ եւ Դամբարանում թաղել եք, որը գտնվում է իրենց հերոսների հետ, այսպես կա ազատության բլուր կոչված տեղը, որտեղ թաղված է Թալյատ Փաշան Դամբարանում։ Եվ ի դեպ ասեմ, թուրք պատգամավորներին ինձ մոտեցան, հարցեցին, ես իսկապես իրականություն է, թե չէ, ես նրանց փաստերը ցույց տվեցի։ Այսինքն, իսկապես խնդիրը շատ հստակ է։ Մերժողականությունը, ժխտողականությունը դատապարտելը, դա նշանակում է հանցանքի կրկնությունը կանխել։ Սա նշանակում է թույլ չտալ, որպեսզի հանցանքը պարտակվի։ Էս է խնդիրը։ Եվ սա կատարվել է հենց Հոլոկոստի պարագայում։ Ինչու չպետք կատարվի այս պարագայում։ Մանավանդ ասեմ, այս օրինագծում կոնկրետ չի գրված հայոց ցեղասպանություն։ Գրված է բոլոր ցեղասպանությունները, որը ճանաչել է Ֆրանսիան։ Ուրեմն, այսինքն ճանաչված ցեղասպանության մասին է խոսքը։ Ուստի ես չգիտեմ, սահմանական դատարանը իհարկե շատ մտահոգիչ է, որ եթե մի մասը այստեղ ինչ-որ տարբեր կարծիքներ ունեն, ինչ փաստարկներ իրավական կարող է բերել, որպեսի սահմանադրականությունը այս ընդունած որոշման չհաստատի։ Ավելին ասեմ, եթե ես վստահ եմ, որ մեր պայքարը իհարկե պետք է շարունակել եւ հասնել նրան, որ սահմանական դատարանը այդ որոշումը կայացնի, որ սա սահմանադրական է եւ որևէ հարց չկա, սա մեծ ուժ կտա։ Իհարկե կարող է ասում, չկա չարիք առանց բարիքի, եթե հարցը տեղափոխվել է այդ դաշտ, ուրեմն պետք է այնպես անենք, որ ստանանք եւս մեկ իրավական լուրջ հաստատում։ Ֆրանսիայի սահմանական դատարանը կարևոր ատյան է։ Եվ եթե մենք կարողանանք այդ ատյանի միջոցով եւս վերահաստատել մեր փաստարկները, սա կնշանակի, որ մենք իսկապես մեծ հնարավորություն ենք ստանում ցեղասպանության ճանաչման գործընթացը տեղափոխել իրավական դաշտ, միջազգային ճանաչման գործընթացը։ Դա աստված, դա աստված, որ այդպես լինի, շնորհակալ եմ զրույցի համար։ Մենք բնականաբար չհասցրեցինք խոսել ներքաղաքական խնդիրներից, եւ հենց հիմա ես առաջարկում եմ, որ առաջիկա օրից մեկում արդեն խոսենք ներքաղաքական խնդիրներից, ընդ որում արդեն ընդունված ձևաչափով ուղի եթերում հարցերով։ Սիրով պատրաստ ենք։ Շնորհակալ եմ։ Այսքանը երկրի հարցը ծրագիրներ եթերում, ես զրուցում եի Հոյդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանի հետ։ Լավ մնացեք։